Շիրակի մարզի Ազատան գյուղում կարտոֆիլ են ցանում առանց պարարտանյութի։ Այն թանկ է, ժամանակին էլ տեղ չի հասել։ Ունենք 3300 տոննա ազոտական պարարտանյութի պահանջարկ, դեռևս մոտ 400-450 տոննան ենք բավարարել ազգաբնակչությանը, նագավայրեր կար ընդհանրապես։ Պարադանուտ չի մտել։ Ներկրումը շատ տանդաղ է, այնտեղ լարսի պրոբլեմ կա, անընդհատ փակ է, մինչև պիցի գորս քերթ է կանգնած։ Շոտլանդիայից ներկրած կարտոֆիլն ավելի շուտ է տեղ հասել, քան Ռուսաստանից բերվող պարարտանյութը։ Ֆերմերի խոսքով, եթե պարարտանյութն էլի ուշանա, ապա բերքի կորուստները զգալի կլինեն։ Ոստի անհրաժեշտ է համարում կառավարության միջամտությունը, որ պարարտանյութերով բեռնված մեքենաները վերին լարսի անցակետը հատեն արտահերթ։ Ցերմացու հացահատիկի առաջին խմբականակը Շիրակի մարզ է հասել ուշացած, երբ որոշ հատվածներում ցանքսն արդեն ավարտված էր։ Պաշտավորված ունենք Գառնացան Կարու, Ճանաբարին Կա Վարսագի և Կորանգանի Ցերմացու 150 տոննա հայտ էի ներկայացրել, նույնիսկ պայմանագիր էի արել, հետո արգելքի պատճառով այնքան ուշացա, որ այդ թույլատրությունը արդեն անիմաստ էր։ Հողի մշակության ծախսերն այս տարի թանկացել են մոտ 40%-ով, արդյունքում կավելանան չմշակվող հողատարածքները։ Հիմա Հայաստանում պահանջարկից 3 անգամ ավելի կարտոֆիլ է աճեցվում, ու եթե Ռուսաստանը կարտոֆիլի պահանջարկ չունենա, ապա արտադրողներն իրացման լուրջ խնդրի առջև կկանգնեն։ Բոլորովս հույս ունենք, որ այնտեղ ցանկերը մի քիչ քիչ էլ լինելու էլի, այդ է մեր հույսը, ուրիշ հույս չունենք։ Ամեն դեպքում հողը պետք է ցանվի։ Պարդանուտն է թանկ, ծերմն է թանկ։ 2000-ից ենք սկսել պարդանուտ առնել, մի 20000, 20000-ով էլ պետք է առնենք, ինչ անենք։ Իսկ երբ արտահանում չկա, տոննաներով գյուղ մթերքը փչանում կամ անասնակեր է դառնում։ Այդպես էր 2 տարի առաջ, երբ շատ գյուղերում կաղամբի բերքը փչացավ, իսկ կարտոֆիլով անասուններին էին կերակրում։ Մերձանից 10-15 դրամով ամենաս քանգն 20 դրամով արժեքով կելամա գուզեն։ Գյուղ մթերքի չպլանավորված արտադրությունը բնակլիմայականից պակաս ռիսկ չէ գյուղացու համար։ Երկրի անվտանգային խնդիրները լուծող առաջնային ոլորտներից է համարվում գյուղատնտեսությունը, որի մասին օրենք մինչև հիմա Հայաստանում չկա։ Եթե ֆերմերային տնտեսությունները չձևավորվեն կամ աստված մի արասել ու ձարվեն, չմշակվող հողերի քանակությունը ոչ թե կլինի 40-ից 45% կդառնա 60-ից 65% կամ 70%, որը չարիք է դառնալու մեր ազգաբնակչության համար։ Ամբողջ Հայաստանի գյուղատնտեսությունը սիրո ականի վրա է։ Մենք արդյունաբերական գյուղատնտեսություն Հայաստանի Հանրապետությունում շատ քիչ ունենք։ Ֆերմեր Վարդան Ղազարյանի հավաստմամբ արդյունաբերական գյուղատնտեսություն ունենալու համար մշակությունը մեծ հողակտորների վրա պետք է կազմակերպել եւ ամբողջ աշխատանքը մեքենայացնել։ Եղավ 10 տարի Հոլանդիայից կոմբայն եմ բերել, հողերի կտրտվածության փոքր լինելու պատճառով կարտոֆիլի բերք հավաքը չեմ կարող կոմբայնով կատարեմ, վերածս օրվանից պայստում դրված է թանգարանային նմուշ։ Մասնագետների կարծիքը մնում է անփոփոխ։ Գյուղատնտեսություն զարգացնել հնարավոր է միայն ոլորտի պետական սուբսիդավորմամբ, ինչն արվում է ամբողջ աշխարհում։ Գալա Հերուստանգերություն, Ռեգիոն 5+ համար։